Մայիսի 7-ին Երևան Սուրբ Խաչի տոնին Ապարանի Սուրբ Խաչ եկեղեցում կմատուցվի տոնական պատարագ։ Եկեղեցին վերաուծվել է 21 տարի առաջ Սուրբ Խաչի Երևան տոնին, որը հրճակվել է նաև սրբավայրի ուխտի օր։ Ձևավորված ավանդույթի համաձայն այդ օրը Մայրաթոր Սուրբեջմիածնից Ապարանի Սուրբ Խաչ եկեղեցի կբերվի Քրիստոսի խաչապայտի մասունքը։ Երկար տարիներ այն պահվել է Աղթամարի Սուրբ Խաչ վանքում, իսկ 1915 թվականից հետո հանգրվանել Մայրաթորում։ Սուրբ Խաչի Երևան տոնը հիշատակությունն է 351 թվականի մայիսին Երուսաղեմի երկնքում Գողգոթայից մինչև Ձիթենյաց լեռը տարածված խաչանման լույսի հրաշափառ Երևան։ Այն հայ առաքելական եկեղեցու խաչոփառաբանող 4 տոներից է։ Ըստ պատմական վկայությունների, փրկչական խաչի պայծառ Երևումից հետո շատ հեթանոսներ են դարձի եկել և մկրտվել Սուրբ Գյուրեղ հայրապետի ձեռամբ։ Մայիսի 7-ին տոնական պատարագի սկիզբը ժամը 10-ին է։ Մասնակցեք և հաղորդակցվեք մասունքից բխող սորությանը։